Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Լորիումի և Տավուշում ջրհեղեղից տուժած ընտանիքներին փոխհատուցում կտրվի։ Կհատկացվի Երևանում ճանապարհների ասֆալտապատման, միջին դորոգման աշխատանքների համար։ Որոշումները ընդունվել են կառավարության այսօրվա նիստում։ Կառավարությունը աջակցություն կտրամադրի Լոռու և Տավուշի մարզերում ջրհեղեղի հետևանքով տուժած այն քաղաքացիներին, որոնք անշարժ գույքի նկատմամբ ունեն սեփականության իրավունք։ Եթե որևէ տուժած ֆիզիկական անձ ներկայացված կարգով չի հանդիսանա շահառու, ապա պատճառված վնասը մեղմելու համար նրան կարող է տրամադրվել սոցիալական աջակցություն։ Բազմաբնակարան շենքի բնակարանի կամ անհատական տան կորստի դեպքում ֆիզիկական անձին կտրամադրվի փոխհատուցում ՎԿԱԳՐ-ի միջոցով բնակարան կամ անհատական տուն ձեռք բերելու նպատակով։ Կորուստ կհամարվի տուժած ֆիզիկական անձի բնակարանի կամ առանձնատան ոչնչացումը, փլուզումը կամ վթարային քանդման ենթակա 5-րդ կամ 4-րդ աստիճանի վնասվածության դառնալու փաստը, որն անհնար է դարձնում մարդու բնակվելը և բնական կենսապահովումը։ Փոխհատուցումը կտրվի վնասված գույքի բնակելի մակերեսին համաչափ 1 քառակուսի մետր հաշվով։ Առավել տուժած բնակավայրերում 60,000, իսկ մյուս բնակավայրերում 40,000 ՀՀ դրամի չափով։ Կնսանվավի մակերեսի առավելագույն չափ 80 քառակուսի մետր։ Առաջնային կենցաղային գույքի գնման համար յուրաքանչյուր բնակարանի հաշվով կտրամադրվի 1,200,000 դրամ անշարժ գույքի կորստի դեպքում կամ առավել տուժած բնակավայրերում և 800,000 դրամ մյուս բնակավայրերում։ Բոլոր դեպքերում աջակցությունը կփոխանցվի շահառուների բանկային հաշվին։ Աջակցության առնվազն 60%-ը կօգտագործվի անկանխիկ եղանակով, ընդ որում քարտով վճարումը կհամարվի անկանխիկ։ Մյուս 40%-ը կարող է կանխիկացվել։ Վարչապետը աջակցությունը հաշվարկեց 50 քառակուսի մետր տարածք ունեցող բնակարանի համար։ 4 հոգի են ապրում 50 քառակուսի մետր բնակարանում, ուրեմն իրենք կստանան 3 միլիոն դրամ պլյուս 1 առաջին գոտում գումարած 1.2 միլիոն դրամ, այսինքն եղավ 4 միլիոն 200 հազար դրամ, և ևս 240,000 դրամ կստացվի 4.440,000 դրամ։ Ես կարծում եմ, որ այս փաթեթը որպես աջակցություն բավականին սոլիդ փաթեթ է ստացվում։ Այստեղ էլի խնդիրն է նա, որ մեր սիրելի հայրենակիցները, ինչպես կառավարությունը և մենք բոլորը ծախսերը արդյունավետ կազմակերպելու խնդիր ենք ունենալու։ Փոխհատուցումը կտրամադրվի ջրհեղեղից տուժած 39 բնակավայրերի 263 բնակարանատերերին ու 4 զոհերի ընտանիքներին։ Զոհվածների ընտանիքներից յուրաքանչյուրը 1 միլիոն դրամ կստանա։ Հիշեցնենք, ջրհեղեղի հետևանքով 4 անձ է զոհվել։ Քաղաքացիները փոխհատուցում ստանալու համար կարող են էլեկտրոնային եղանակով դիմում ներկայացնել հուլիսի 15-ից սեպտեմբերի 30-ը ներառյալ։ Կառավարությունը 3 միլիարդ 17 միլիոն դրամի գումարը կվերաբաշխի 2 ուղղությամբ։ Այդ գումարից 2.5 միլիարդ դրամը կհատկացվի Երևան քաղաքի փողոցների միջին նորոգման աշխատանքների իրականացման համար։ Ընդհանուր առմամբ մոտ 27 փողոցի է առնչվում այս որոշումները եւ այս նախատեսված աշխատանքները, իսկ նախագծի երկրորդ մասով մեր ռենովացիոն ծրագիրը բավական ակտիվ է ընթանում եւ նախատեսված շահառուների թիվը շատ ավելի շատ է, քան բյուջեում մենք նախատեսել էինք հատկացումները, եւ առաջարկում ենք 517 միլիոնը տեղափոխել այդ հատկացումների համար, որպիսի կարողանանք մենք իրականացնել հատկացումները բանկերի միջոցով։ Մենք նախատեսել էինք 8000 շահառու, արդեն 13000 շահառու ունենք, բավական բարձր տեմպով ծրագիրը իրականացվում է, եւ այս 517 միլիոնը փոխանցում ենք այդ տողին։ Նախարարի խոսքով այս ծրագրով հիմնականում արևային պանելներ ու ջրատաքացուցիչներ են տեղադրում։ Նիկոլ Փաշինյանն էլ թվարկեց, թե Երևանի որ փողոցները կնորոգվեն կառավարության հատկացումներով։ Կառավարությունը նաև գումար կհատկացնի, որ մարզերում դպրոցականները լողով զբաղվեն։ Նախագծի ընդունման արդյունքում յուրաքանչյուր տարի լող մարզաձևով զբաղվելու հնարավորություն կստանան յուրաքանչյուր լողավազանում դպրոցահասակ երեխաների 2 տարիքային խումբ՝ 8-ից 12 տարեկան երեխաները եւ 13-ից 17 տարեկան երեխաները։ Հաշվի առնելով նաեւ պարապմունքների արդյունավետության պահանջը, առաջին խմբում պարապողների առավելագույն քանակը 12-ն է, երկրորդ խմբում 10-ը։ Պարապմունքները պետք է անցկացվեն շաբաթական 3 օր, յուրաքանչյուրը 1 ժամ տևողությամբ։ Ծրագիրը իհարկե երաշխավորվելու է նախարարության կողմից։ Այսպիսով շահառուների ընդհանուր թիվը կկազմի շուրջ 200 երեխա։ Այս տարի այդ նպատակով 9.5 միլիոն դրամ կհատկացվի 9 լողավազանի։ Ամսական յուրաքանչյուր երեխայի համար կտրամադրվի 12,000 դրամ։
դարպորձուսատալիս, որ մենք ինչ լավ որոշում կասնում ենք, էլի վերջում գնում ենք, այդ որոշումը դարում է ոչ թե արդյունք, այլ չարաշահում, քրեական գործ ես, են, հիմա մենք շատ զգուշ ենք մոտենում ես խնդրին, որովհետև մենք էլ պիտի գործիքներ ունենանք, որ իրոք երեխաները գնան, լողավազան, լողով պարապեն, և ոչ թե մենք հազարավոր երեխաների ցուցակներ ունենանք, որոնք իրենք էլ չգիտեն, որ իրենք լողի չեմպիոն են, և բյուջեից գումարներ գնան դեպի այդ կազմակերպություններ։ Այն գաղափարը, որ մենք կարող ենք երեխաներին տալ գումարը, չի աշխատի, որովհետև երեխաների ծնողներն իրանց ձեռից կարող այդ գումարը վերցնեն, կամ երեխաները կարող են իրանք որոշեն այլ բանի վրա ծախսել և չգնան լողի։ Իսկ մեզ պետք է, որ իրանք գնան լողի, մեզ պետք է, որ իրանք սպորտով զբաղվեն։ Վարչապետը նիստի վերջում նաև հայտնեց, որ չզեկուցվող հարցերի փաթեթով ընդունվել է մի նախագիծ, որի արդյունքում խանութներում արդեն հնարավոր կլինի տարբերակել կաթից պատրաստված թթվասերը կաթից չպատրաստվածից։ Եթե թթվասերը կաթնային յուղի փոխարինիչով է պատրաստված, պետք է նարնջագույն դարակաշարում ցուցադրված լինի, իսկ եթե կաթնային յուղով է, ոչ փոխարինիչով, ապա կանաչ դարակաշարում։ Մեկ այլ փոփոխությամբ էլ մսամը թերք գնելիս արդեն տեսանելի վայրում հնարավոր կլինի տեսնել մի փաստաթուղթ, որի վրա կլինի QR կոդ, և դրա միջոցով հնարավոր կլինի իմանալ, դա ներմուծված մսամթերք է, թե Հայաստանի Հանրապետությունում է արտադրված, երբ է սպանդը եղել, որ արտադրողի մոտ, և ինչ կենթանի է։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Կառավարությունը ընդունել է որոշում, որով նախատեսվում է հայտարարել պահեստազորի առաջին խմբի առաջին և երկրորդ կարգերում հաշվառված շարքային, ենթասպայական և սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներ օգոստոսի 1-ից մինչև օկտեմբերի 25-ը ներառյալ։ Նշենք, որ վարժական հավաքները հայտարարվում են պահեստազորայինների ռազմական ունակությունների կատարելագործման, մասնագիտական վերապատրաստման ու պատրաստման, բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմից, պահեստազորի սպաների պատրաստման, մարտական հերթապահության ներգրավման նպատակով։ Հայտարարված վարժական հավաքներին յուրաքանչյուր քաղաքացի ներգրավվում է ոչ ավելի քան 25 օրացուցային օր ժամկետով։ Հայաստանը առաջին անգամ կարող է 10 միլիոն եվրո ստանալ Եվրամիության խաղաղության հիմնադրամից։ Հունգարիան հանել է այս օգնության վրա դրված արգելանքը։ Այս մասին հայտնում է Ազատությունը հղում անելով Եվրամիության դիվանագիտական աղբյուրներին։ Ըստ նույն աղբյուրների ակնկալվում է, որ նախագիծը նախ կհաստատվի հուլիսի 17-ին, անդամ երկրների դեսպանների, ապա հուլիսի 22-ին արտաքին գործերի նախարարների նիստում։ Ավելի վաղ ապրիլին Հունգարիան վետո էր դրել նախագծի վրա, պահանջելով, որ Ադրբեջանը ևս օգնություն ստանա Եվրամիության խաղաղության հիմնադրամից։ Ըստ Ազատության, Բուդապեշտի այդ առաջարկը չի ընդունվել, սակայն փակուղուց դուրս գալու համար ընտրվել է փոխզիջումային տարբերակ։ Բաքվին գումար կտրամադրվի ոչ թե այս հիմնադրամից, այլ առանձին ականաձերծման աշխատանքների համար։ Հայաստան կատարած այցի ժամանակ Միացյալ Նահանգների կոնգրեսական պատվիրակությունը կազմված Միացյալ Նահանգների Հելսինկյան հանձնաժողովի, Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի և Սենատի զինված ծառայությունների հանձնաժողովի ներկայացուցիչներից այցելել է Վայոց ձոր, որտեղ հանդիպել է Եվրամիության քաղաքացիական առաքելության ներկայացուցիչների հետ և դիտարկել իրավիճակը Ադրբեջանի հետ սահմանին։ Այս մասին հայտնում են Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին անկախության օրվա արթիվ։ Մեծ արգո նախագահ Բայդեն, Հայաստանի Հանրապետության կառավարության և անձամբ իմանունից ջերմորեն շնորհավորում եմ ձեզ և Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդին անկախության օրվա արթիվ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ստեղծման հիմքում դրված ազատության, արդարության և ժողովրդավարության համընդհանուր արժեքները, ինչպես նաև անկախության հռչակագրում արտացոլված գաղափարները, շարունակում են ոգեշնչման և քաջալերանքի աղբյուր լինել ողջ աշխարհում։ Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև բազմաշերտ և սերտ կապերը վերջին տարիներին համագործակցության զգալի աճն ու զարգացումը նոր ոլորտների ընդգրկում է երկկողմ օրակարգում, ընդգծում են մեր գործընկերության ամրությունը, հիմնված ժողովրդավարական սկզբունքների, օրենքի գերակայության և մարդու իրավունքների պաշտպանության վրա։ Ուրախ եմ արձանագրելու, որ ժողովրդավարական բարեփոխումների տնտեսական և էներգետիկ դիմակայունության խթանման, արդարադատության, կոռուպցիայի դեմ պայքարի անվտանգային համագործակցության և այլ ոլորտներում մեր փոխգործակցության հետագա անդայման հանձնարությունն արտացոլվել է Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև ռազմավարական երկխոսությունը ռազմավարական գործընկերության մակարդակի բարձրացնելու տեսլականում։ Հայաստանը մեծապես կարևորում է Միացյալ Նահանգների դերը մեր տարածաշրջանում խաղաղության հաստատման գործընթացում և խորապես գնահատում է Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, անկախությանը, ժողովրդավարությանը, տարածքային ամբողջականությանը և սահմանների անխախտելիությանը 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրին համապատասխան։
Օգտվելով առիթից ցանկանում եմ վերահաստատել Հայաստանի հանձնարարությունը խաղաղության օրակարգին և վստահություն հայտնել, որ մեր շարունակական ու ամրապնդվող գործընկերությունն այս կարևորագույն ժամանակաշրջանում կնպաստի խաղաղ և ավելի բարեկեցիկ ապագայի կերտմանը մեր երկու երկրների և տարածաշրջանի համար։ Կրկին շնորհավորելով անկախության օրվա արթիվ, մաղթում եմ ձեզ և Ամերիկայի Միացյալ Նահանգների բարեկամ ժողովրդին խաղաղություն, բարօրություն և շարունակական առաջընթաց։ Թուրքիայի և Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունները դիվանագիտական դեմարշներով են փոխանակվել։ Պատճառը Ավստրիայի հետ ֆուտբոլային խաղի ընթացքում Թուրքիայի ազգային հավաքականի պաշտպան Մերի Դեմիրալի ձեռքով ցուցադրած նշանն է, որը խորհրդանշում է գորշ գայելեր ահաբեկչական կազմակերպությունը։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, դու սպասում ես, որ այսպիսի ռեզոնանս կարող է լինել։ Այո, կարելի է սպասել նման զարգացում։ Հիշեցնեմ նախապատմությունը, Ավստրիայի դարպասը խփած երկրորդ գոլից հետո թուրք պաշտպանը ցուցադրեց այդ նշանը ձեռքով, որը խորհրդանշում է, ինչպես ասաց, իր արմատական ծառայի խմբավորման խորհրդանշանն է, որը արգելված է մի շարք եվրոպական երկրներում, այդ թվում նաև Ավստրիայում։ Այդ նշանը ցուցադրելու համար Ավստրիայում դատապարտում են մինչև 4000 եվրո տուգանքով։ Հավանաբար Դեմիրերը դա գիտեր և պատահականություն չէ, որ հենց Ավստրիայի դեմ խաղի ժամանակ է այդ նշանը ցուցադրել։ Իդեպ նաև միգուցե պատահական չէ այն, որ միջադեպը տեղի ունեցավ հենց այն օրը, երբ տասնամյակներ առաջ Սիվասում թուրք գորշ գայլերը կազմակերպել էին Ալևի քրդերի զանգվածային ջարդերը։ Հավանաբար դա էլ է հատուկ արված եղել։ Ինչևէ, ավստրացիների զայրույթը կանխատեսելի էր, նրանք դիմել էին UEFA պահանջելով գնահատական տալ տեղի ունեցածին, UEFA-ն էլ սկսել էր համապատասխան ընթացքեր տրվել և տեսու չէ նշանակել, ով պետք է հետաքննի և պարզի, թե ինչպես պետք է պատժվի Թուրքիայի սպորտսմենը, եթե իսկապես նա արժանի է պատժի։ Նշեմ, որ Գերմանիայում այդ նշանը պաշտոնապես արգելված չէ, ինչպես և գորշ գայելեր խմբավորումը, բայց Գերմանիայում նույնպես գնահատական տվեցին տեղի ունեցածին։ Նախ Բունդեստագի պատգամավոր Ջեմ Օզդեմիրը պահանջեց պատժել տեղի ունեցածի համար, իդեպ հիշեցնեմ, Օզդեմիրը ազգությամբ թուրք է և հենց ինքն է ժամանակին նախաձեռնել Բունդեստագի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևի ընդունումը։ Այնուհետ նաև Գերմանիայի ներքին գործերի նախարար Նենսի Ֆեյզերը արձագանքեց, հայտարարելով, որ տեղի ունեցածը անընդունելի է և որ ոչ մի դեպքում չի կարելի հանդուրժել այն, որ Եվրոպայի ֆուտբոլի առաջնությունը պլատֆորմ է դարձվում ռասիզմի տարածման համար։ Նախարարը կոչ է արել UEFA-ին պատժամիջոցներ կիրառել Թուրքիայի հավաքականի դեմ։ Եվ վերջապես թարմ փաստը, որի մասին իմացանք, դա այն է, որ Թուրքիայի դեսպանը Բեռլինում հրավիրվել է արտգործնախարարություն տեղի ունեցած միջադեպին քննարկման համար։ Արդյոք ինչպես է ֆուտբոլիստը բացատրում իր արարքը։ Ինքը Դեմիրերը հերքում է այն, որ գորշ գայլեր խմբավորման անդամ է և ասել է, որ այդ նշանը ցուցադրելով ընդամենը փորձել է ընդգծել իր ազգային ինքնությունը, հա, տարօրինակ մեկնաբանությունը, չէ՞, դա նույնն է, եթե օրինակ յուրաքանչյուր գերմանացին իր ազգային ինքնությունը ցուցադրելու համար ձեռքը վեր բարձացներ և Հայլ Գիտլեր բղավեր։ Ինչևէ, կարծես Թուրքիայի համար սա ընդունելի և նորմալ երևույթ է։ Պաշտոնական Անկարան ինչպես է սա բացատրում։ Թուրքիայում փոխարեն դատապարտեն և հրաժարվեն, հա, պաշտպանում են նրան, ավելին հպարտանում են նրա արածով։ Դևլեթ Բաղչելին, ազգայնական շարժում կուսակցության ղեկավարը, իդեպ այդ կուսակցությունը քաղաքական թևն է գորշ գայլեր խմբավորման, հայտարարել է, որ նրա որդի Մերիհը այդ նշանով ուղերձ է ուղել ողջ աշխարհին, այսինքն մի շատ լավ բան է արել ողջ թուրք ազգի անունից։ Եվ նաև տեղեկություն կա այն մասին, որ Թուրքիայի արտգործնախարարը Գերմանիայի դեսպանին է հրավիրել նկատողություն անելով, իսկ Թուրքիայի արտգործնախարարությունը հատուկ հայտարարություն է տարածել, որում գնահատել է Գերմանիայի և Ավստրիայի գործողությունները անհիմն, անտեղի և որակել է դրանք ազգային խտրականությամբ թելադրված։ Եվ նաև անձամբ նախագահ Էրդողանն է անուղղակիորեն արձագանքում այս ամենին։ Գիտենք, որ վաղը Էրդողանը պատրաստվում էր մեկնել Ադրբեջան,
այնտեղից պատրաստվում էր գնալ Արցախ եւ Շուշիում մասնակցել թուրքալեզու պետությունների այդ գագաթնաժողովին։ Եվ այսօր հաստատվում են տեղեկություններ այն մասին, որ նա այսպիսով չի ընդունում Իլհամ Ալիևի հրավերը եւ այդ օրը որոշել է անցկացնել Բեռլինում, ուր տեղի կունենա Նիդերլանդների Թուրքիայի հավաքականի հետ հանդիպումը։ Թուրքական ահաբեր հեռուստաընկերությունը ընդգծում է, որ այցը Գերմանիա նախատեսված չէր եւ որ Էրդողանը մեկնում է Գերմանիա հատուկ այդ միջադեպի հետ կապված, փորձելով այսպես ցուցադրել համերաշխությունը դեմ իրերի հետ եւ այն, որ Թուրքիան չի հանձնի իր եղբորը եւ կպաշտպանի նրան մինչեւ վերջ։ Արդյոք UEFA-ն նման դեպքերում ինչպես է վարվում։ Ես նախ ուզում եմ նշել, որ տեղի ունեցածը կարելի էր կանխել։ Բանն այն է, որ Ավստրիայի հետ Թուրքիայի խաղից առաջ հալածված ազգերի պաշտպանության միություն կոչվող միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը դիմել էր UEFA-ին, զգուշացնելով, որ նման բան կարող է տեղի ունենալ, եւ առաջարկում էր արգելել ֆուտբոլային առաջնության շրջանում այդ նշանի ցուցադրումը մարզադաշտերում։ UEFA-ն անտեսեց այդ կոչը, այսինքն եթե չանտեսեր հնարավոր էր կանխել։ Իդեպ ես կարծում եմ Դեմիրալը գիտեր այդ կոչի մասին եւ հատուկ էր այդպիսով ընդդիմանում իր վերաբերմունքը ցուցադրում։ Իսկ սովորաբար նման դեպքերում UEFA-ն խստորեն պատժում է։ Օրինակ գիտենք, որ Հունաստանի երիտասարդական հավաքականի պաշտպանին Կատադիս անունով մի ֆուտբոլիստին խստորեն դատապարտել էին այն բանի համար, որ նա ազգայինական ժեստեր ցուցադրել, բայց հետաքրքիր է, որ նրան պատժել էր առաջին հերթին հենց հունական ֆուտբոլային ֆեդերացիան, զրկելով նրան միջազգային խաղերին մասնակցելու իրավունքից։ Հենց հույները իրենք էին դատապարտել, UEFA-ն ընդամենը հաստատել էր որոշումը։ Թուրքիայում բոլորովին այլ վերաբերմունք կա։ Թարմ օրինակ, UEFA-ն հերացրել է մրցաշարը մեկնաբանելու հնարավորությունից, զերկել էր ալբանացի մի լրագրողին, ով ալբանական արծվի նշաներ ցուցադրել սերբ երկրպագուների տրիբունայի ուղղությամբ։ Բայց UEFA-ն տարօրինակ ձևով է վերաբերվում թուրքերին։ Գիտենք, որ Վրաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղից հետո UEFA-ն պատժել էր եւ տուգանել էր այդ թվում նաեւ Վրաստանի հավաքականին վրացի եւ թուրք երկրպագուների միջև բախման համար, այն դեպքում, երբ հրահարողները թուրքեր էին, մինչդեռ UEFA-ն համարում է, որ վրացիներն են հրահարել։ Տարօրինակ կլիներ, եթե վրացիները հրահեր էին, քանի որ գիտենք, որ վրացի երկրպագուների քանակը ստադիոնում մոտ 25 անգամ ավելի քիչ էր, քան թուրք երկրպագուներին։ Շնորհակալություն արդյոք։ Թուրքիայի ռադիոյի եւ հեռուստատեսության բարձրագույն խորհրդի որոշմամբ չեղարկվել է բաց ռադիոյի լիցենզիան պատճառ ապրիլի 24-ին ռադիոյի եթերում հնչած հայոց ցեղասպանություն եզրույթն է։ Խորհուրդը հայոց ցեղասպանություն եզրույթը օգտագործելու համար ռադիոյին տուգանելու եւ հեռահարցակումը կասեցնելու որոշում էր ընդունել։ Իսկ լիցենզիան չեղարկելու որոշումը կայացրել այն բանից հետո, երբ բաց ռադիոն հեռարձակման կասեցման որոշումը չի կատարել։ Ռադիոյում արդեն երկար տարիներ է եթերաժամ ունի նաեւ ակոս շաբաթաթերթը։ Ռադիոյի անձնակազմը եւ տնօրինությունը իրավական բոլոր ուղիներով փորձելու են պաշտպանել իրենց իրավունքները եւ դեմ դուրս գալ մամուլի ազատության դեմ իրականացվող բռնաճնշմանը։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք կվերադառնանք այլ տեղեկատվությամբ։